Ժողովուրդ ջան, ես 40 տարեկան եմ, չեմ հիշում ի դեպք, որ առանց լույս նոր տարի լինի։ Ինչևէ, բարի բայլուս իմ շատ սիրելի հայ ազգ, իմ շատ սիրելի մարտունեցիներ, իմ մայր Ձորագյուղ։ Ես շնորհավորում եմ բոլորիդ նոր տարին եւ գալիք Սուրբ Ծնունդը։ Ինչևէ, չեմ ուզում բողոքով սկսել, ես ուզում եմ շնորհավորել սաղիդ, ցանկանալ ամենայն հաջողություն մեր երկրին, մեր հայ ազգին, Սփյուռքում գտնվող իմ շատ սիրելի ծննդավայրին, ձորագյուղցիներին եւ մարտունեցիներին։ Ժողովուրդ ջան, ուրեմն նոր տարին սկսվեց, բայց Մարտունու տարածաշրջանի գյուղերից մեծ մասում լույս չկար։ Մենք գիտենք, որ այդ համակարգը ամբողջությամբ խախուտ է եւ այդ խախուտ համակարգը սկսել են կառավարել ոչ պակաս խախուտ կառավարիչներ եւ արդյունքում մենք այս նոր տարին 26 թվականը դիմավորեցինք առանց լույսի։ Ես այս պահին Ձորագյուղում եմ եւ ժամը 11-ի մոտերն է եւ ուզում եմ, որ ի լուր մեր տարածաշրջանի գյուղերին հայտարարել, որ ես այս պահին ուզում եմ օգնած լինել մեր հայրենակիցներին։ Այս պահին ունենք մեկ տրակտոր եւ ուզում ենք այդ տրակտորով մաքրել մեր գյուղացիների ճանապարհները, որպեսզի նրանք կարողանան անփորձանք այս օրերին այցելեն իրենց հարազատներին, շնորհավորել եւ բարի մաղթանքներ հղել։ Ես ուզում եմ հայտարարել բոլոր այն տրակտորիստ ընկերներին, ովքեր կարող են իրենց մեխանիզատորներով օգնել մեր հայրենակիցներին, ես կոչ եմ անում, որ այս պահին սկսեն մաքրել յուրաքանչյուրը իրենց գյուղի, յուրաքանչյուրը իրենց թաղամասի ճանապարհները։ Ով սալյարկայի խնդիր ունի, թող կապվեն իմ հետ, ես կապահովեմ իրենց սալյարկայով։ Ես դա կարող եմ անել եւ ես այս պահին իմ սեփական, իմ ընտանիքին պատկանող սեփական տրակտորով մաքրում եմ այս պահին մեր փողոցը եւ դուրս եմ գալիս գյուղ, գյուղամեջ, ում փողոցը փակ է, թող կապնվեն իմ հետ, ես պատրաստ եմ օգնելու։ Ներողություն, չխանգարենք։ Ինչևէ, ժողովուրդ ջան, ես ուզում եմ օգնած լինել մեր հայրենակիցներին եւ կոչ եմ անում դուրս գալ եւ մաքրել ճանապարհները։ Այս ազիզորով թող ժողովուրդը ազատ այցելեն, ճանապարհները բաց լինի։ Հիմա կասեք ինչի կոչով չեք դիմում համայնքապետարանին։ Թող համայնքապետարանը իր չափը անի։ Ես անում եմ իմ գործը եւ կխնդրեմ ձեզ, որպեսզի դուք էլ անեք ձեր գործը։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, այսօր չեմ ուզում բողոքով սկսել, արդեն սկսեցի, ինչի համար ներողություն այս ազիզ օրով, խնդրում եմ գործ անենք, սաղս գործ անենք։ Եվ ամսի 1-ն է, 2026 թվականի հունվարի 1-ն է, եւ մեր համագյուղացիներին, համերկրացիներին օգնելով սկսենք։ Շնորհակալ եմ, իմ շատ սիրելի հայ ազգ։ Ուրախ տարի լինի բոլորիս համար, անփորձանք, ամենակարևորը, անփորձանք տարի լինի։ Շնորհակալ եմ։